Բարև ձեզ, Սարոբա թեման է, զրուցակիցս քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյանն է, բարև ձեզ, Սարոբա Ղևոնդյան։ Պարոն Ղևոնդյան, շարժումը Բագրատ Գալստանյանի, կարելի ասել, մարեց կամ դադար վերցրեցին, ինչ ակնկալիքներ ունեն նրանք, ինչ հեռանկար է սպասվում այս շարժմանը, որը ավարտվեց բավական տխուր միջադեպով, կարելի ասել, ողբերգական միջադեպով, ճիշտ է, զոհեր չգրանցվեցին, բայց եղան վիրավորներ, բախումներ տեղի ունեցան։ Կարելի ասել այս գործընթացը հունիսի 9-ից արդեն մարած էր, ինքը իրականում դադարած էր, հունիսի 9-ին իրենց այն հավաքը, որտեղ հայտարարեցին 96 ժամկետի մասին, արդեն ենթադրում էր, որ որևէ էական զարգացում չունենալու այս գործողությունը, այնուամենայնիվ ագրեսիվության հաշվին եւս մեկ անգամ կարողացան ռեզոնանս առաջացնել հասարակության մոտ, կարողացան աղմուկ բարձրացնել եւ հավանաբար ինձ պատվիրատուներին ինչ հարցերում բավարարել գուցե, բայց ակնհայտ է, որ այսքանով այսպես կոչված շարժումը, որ իրականում փոքր քաղաքական ակցիա էր, ավարտվեց, եթե նույնիսկ, տեսեք, դուք ասում եք դադար վերցնի, եթե նույնիսկ աշնանը ինչ-որ բան սկսվի կամ տեղի ունենա, ապա չի կարելի դա համարել այս գործողության շարունակություն, որովհետև այդ դեպքում էլ սա պետք կլինի համարել նախորդ գործողությունների շարունակություն, վերջին 6 տարիներին մենք տեսնում ենք, որ ժամանակ առ ժամանակ այդպես համընկնելով եղանակային բարենպաստ պայմանների հետ որոշ քաղաքական ուժեր տարբեր դեմքերով, տարբեր մարդկանց գլխավորությամբ փորձում են գործողություններ իրականացնել, եւ ակնհայտ է, որ այդ գործողությունները էական փոփոխություն քաղաքական դաշտում չեն բերում։ Ինչու չհաջողեցին եւ որն էր իրենց ակնկալիքը։ Դրանք երկու տարբեր հարցեր են, որովհետև նրանց ակնկալիքը եւ այն, ինչ նրանք հայտարարում էին, բացարձակապես այլ էր։ Գուցե պատվիրատուների ակնկալիքը եղել է, որ նման կերպ հնարավոր կլինի քաղաքական որոշումների վրա ազդեցություն գործել կամ նույնիսկ իշխանապահություն անել, բայց շատ հավանական է, որ այն մարդիկ, ովքեր առաջին պլանում երևում էին, նրանց քաղաքական տեխնոլոգները, այն հատվածը քաղաքական տեխնոլոգների, ովքեր աջակցում էին եւ այս շարժման շարքերում էին, նրանք պետք է որ հաշված լինեին, որ հնարավոր չէ այս գործողությունների միջոցով, հատկապես նման մարտավարություն գործելու միջոցով Հայաստանում իշխանություն փոխել, եւ կարելի ասել, որ այն ինչ կանխատեսվում էր, դա էլ տեղի ունեցավ։ Թե ինչու այդպես եղավ, ակնհայտ է, որովհետև նրանք չունեն այս պահին ռեսուրսներ եւ Հայաստանի հասարակության մեջ չկա Հայաստանում իշխանություն փոխելու օրակարգ։ Թե ինչ ակնկալիքներ իրականում կային եւ դրանք իրացվեցին, ես նշեմ մեկ բան, որի մասին արդեն ասացի, պատվիրատուների կողմից ստացած ինչ-որ արժեքների դիմաց ինչ-որ բան տալը, գուցե նյութական արժեքներ, գուցե ոչ նյութական արժեքներ, դա իրենք կիմանան, իրենց պատվիրատուների առջև սևերես չլինելը, մարդկանց որոշակի հատված հավաքագրելը, այդ հատվածին ինչ-որ հույսերներ շնչելը, գուցե այդ հատվածին պահելը, որպեսզի ընտրությունները երբ որ կլինեն 2026-ին ամենայն հավանականությամբ, այդ հատվածի հիման վրա, այդ հատվածի ձայների հիման վրա նրանք կարողանան գոնե երկրորդ տեղի հույս ունենալ, թեև այս պահին արդեն քաղաքական դաշտում դասավորվածությունը այնպիսին է, որ երկրորդ տեղն էլ այս քաղաքական ուժերը դժվարությամբ կարողանան վերցնել, եւ այս ամենի ֆոնին եւս մեկ անգամ արտաքին ուժերին ցույց տալը, որ Հայաստանում կա այսպիսի մի հատված, որի վրա ցանկության դեպքում կարելի է խաղադրույք կատարել, հայտարարությունը, որ Ռուսիան եւ Անգլիան հնչեցին սրա մասին էր, որ տեսեք, մենք այստեղ ենք, մենք ոչ միտեղ չենք գնացել, գուցե հիմա չէ, բայց հետո կցանկանանք խաղադրույք կատարել, կատարեք մեզ վրա խաղադրույք, մենք կվերցնենք դա եւ դրա հիման վրա կփորձենք գործողություններ իրականացնել, բայց սա նորություն չէ։ Մենք, ինչպես ասացի, արդեն մի քանի տարի է, որ տեսնում ենք տարբեր դեմքերով, տարբեր մարդկանց առաջնորդությամբ նման գործողություններ։ Պարոն Ղևոնդյան, պատվիրատուներ դրսից նկատի ունեք կոնկրետ երկիր, Ռուսաստան, որտեղ շատ է խոսում այդ մասին, որ պատվիրատուն հենց կոնկրետ Ռուսաստանն է։ Ոչ միայն, եւ Ռուսաստանից պատվիրատուներ մեծ հավանականությամբ եղել են, առավել եւս որ այդ պատվիրատուներից որոշները իրենց դեմքերով են հանդես գալիս, նկատի ունեմ Գաբրիելյանովին, ով հայտարարություններ տարածում, նկատի ունեմ Արա Աբրահամյանին, ով նույնիսկ հանդիպում կազմակերպեց, բայց նաև Հայաստանում գործող որոշ քաղաքական ուժեր, ուժերի ղեկավարներ, ովքեր բավական մեծ օրինակ ֆինանսական ռեսուրսների են տիրապետում եւ
ունեն որոշակի պատկերացումներ Հայաստանի քաղաքական կուրսի վերաբերյալ եւ այս առումով այստեղ ունեին շահեր, մեծ է հավանականությունը, որ իրենք եւս պատվիրատուների շարքում են եղել, բայց անդրադառնալով Ռուսաստանի թեմային, այո, Ռուսաստանից պատահական չէ, որ ես անհատ մարդկանց նշեցի, Ռուսաստանից շատ հավանական է, որ պատվիրատուներ եղել են, բայց դա չի նշանակում, որ Ռուսաստանի պատվիրատուները անպայման ներկայացնում են Կրեմլը եւ առավել եւս անպայման ներկայացնում են կոնկրետ մեկ սենյակ, այսինքն Ռուսաստանի նախագահին, Ռուսաստանը բազմաշերտ է, Կրեմլը իշխանությունները, այսպես ասենք, եւս բազմաշերտ են Ռուսաստանում, իշխանություններում կան շերտեր, որոնք միմյանց նկատմամբ հակադիր շահեր ունեն եւ հավերժ մրցակցության մեջ են, եւ պետք է նշել, որ այդ շերտերից որոշները ունեին այստեղ շահեր եւ այդ որոշները կարող էին լինել պատվիրատուների ցանկում։ Բարևոտյան, շատերը զարմացանք, երբ տեսանք, որ շարժմանը միացել են այնպիսի ուժեր, որոնք միշտ իրենց պահել են արևմտամետ գծի մեջ, նկատի ունեմ թե Բևերին, թե նաև այլ ուժեր, անհատներ, որոնք հայտարում են, որ իրենք արևմտյան արժեքների կրող են, բայց կանգնել են մի շարժման կողքը, որը իրենք էլ չեն դարձնում, որ սա ընդգծված ռուսական ծիրում, ծիրով շարժվող շարժում է, ինչով է սա պայմանավորված, այս յուրօրինակ իլյուստրացիա։ Այո, շատերը զարմացան, բայց ոչ այն մարդիկ, ովքեր կոնկրետ Բևերի աշխատանքի հետ կապված ունեին տեղեկություններ, գոնե Բևերի որոշ անդամների աշխատանքի հետ կապված, ես էլ որոշակի տեղեկություններ ունեի եւ սպասելի էր, որ կգա մի պահ, երբ Բևերը կմիանա նման գործողություններ իրականացնողներին, որովհետեւ իրականում որոշ նախկին գործողությունները եւս Բևերի ցույց են տվել, վերլուծության արդյունքներում պարզվել է, որ ռուսական նարատիվները այնուամենայնիվ որոշակի տեղ ունեն նրանց գործունեությունում, թե ինչու այս պահին մենք հավանաբար պիտի այս առումով շնորհակալ լինենք այս շարժման պատվիրատուներին, ովքեր նախաձեռնեցին եւ իրականացրեցին, որովհետեւ շատ դժվար էր օրինակ հասարակությանը ցույց տալ, համոզել, որ այս քաղաքական ուժերը եւս որոշ ռուսական գործընթացների տրամաբանության մեջ են աշխատում, իսկ այժմ դա ակնհայտ դարձավ։ Եվս մեկ ուշագրավ իրադարձություն տեղ ունեցավ այն օրը կամ այդ օրերին, երբ շարժումը արդեն մարում էր, երբ հրանգվեց, որ Բաղրամյանը պետք է բացվի եւ գնան ինչ որոշակի ընդմիջման, Ադրբեջանը սկսեց ապա տեղեկատվություններ տարածել սահմանային միջադեպերի մասին, սա որքանով է փոխկապակցված ներքին իրադարձությունների հետ Հայաստանում։ Նորություն չէ, որ երբ Հայաստանում ներքին քաղաքական գործընթացներ են լինում, Ադրբեջանը փորձում է ազդեցություն ունենալ դրանց վրա, եկեք որպես փաստ չկան, վստահ չասենք, թե միմյանց միջև պայմանավորվածության արդյունքում է դա տեղի ունեցել, բայց վստահորեն կարելի է ասել, որ Ադրբեջանը այսպիսով փորձ է կատարում ազդել Հայաստանի ներքաղաքական իրավիճակի վրա, եւ այն պահին, երբ Ադրբեջանում տեսան, որ Հայաստանում այս գործընթացը վերջանում է, փորձեցին այդ լարվածության մեջ իրենք էլ իրենց բաժինն ունենալ եւ այս հայտարարությունների միջոցով լարվածությունը թույլ չտալ, որպեսզի նվազի։ Դա նորմալ է, դա Ադրբեջանի Հայաստանի նկատմամբ քաղաքականության բազմամյա դրսևորումն է, որը եւս մեկ անգամ մենք տեսանք, բայց մյուս կողմից մենք պետք է շատ զգոն լինենք, Հայաստանի Հանրապետությունը, հատկապես Հայաստանի ազգային բանակը, պաշտպանության նախարարությունը պիտի շատ զգոն լինեն, որովհետև մենք տեսել ենք նախկինում, որ նման հայտարարություններից հետո սադրանքներ են տեղի ունենում սահմաններին, հուսանք, որ Հայաստանի պաշտպանության նախարարությունը դասեր քաղել է նախկին դեպքերից, եւ այս պահին, երբ մենք խոսում ենք, շատ զգոն են մեր զինվորները, որպեսզի թույլ չտան սադրանքների արդյունքում մենք կորուստներ ունենանք։ Բարևոդյան, Տավուշի այն հատվածում, որտեղ սահմանազատումը տեղի ունեցել է, արդեն կանգնեցվել են, տեղադրվել են փշալարե պատնեշներ, սա աննախադեպ իրադարձություն կարելի համարել հայ-ադրբեջանական սահմանի մասով։ Մենք տեսանք, որ նաև Փաշինյանը Սյունիքում է բավական ջերմ ընդունելության է արժանանում այնտեղ, արդյոք հասարակությունը սկսել է ավելի դրական վերաբերվել այս սահմանազատման գործընթացին, որը տանում է առաջ իշխանություն։ Ես ճիշտ ասած չէի նկատել, որ հասարակությունը այդպես լուրջ բացասական վերաբերվել այդ գործընթացին, բացասական վերաբերվողների մասի իհարկե կա, բայց այդ մասի մեծագույն դրսևորումը մենք տեսանք մայիսի 9-ին, որ 30-32,000 մարդու մասն էր խոսքը, ընդ որում նրանց մի մասն էլ դեռևս Հայաստանի քաղաքացիություն չստացած Արցախի մեր հայրենակիցներն էին, այնուամենայնիվ պետք է նշել, որ 3 միլիոն բնակչություն ունեցող պետությունում, ես ցանկանում եմ շեշտադրել դա ձեր եթերում օգտվելով առիթից, որ մայիս ամսին Հայաստանի բնակչությունը վերջին 10 տարում, եթե չեմ սխալվում, առաջ
առաջին անգամ հատել է 3 միլիոնի սահմանագիծը, 3 միլիոն բնակչություն ունեցող պետության մեջ 30,000-ը ընդամենը 1% է, եւ 1%-ի մասին խոսելիս չի կարելի ասել, որ հասարակությունը բացասական վերաբերմունք ուներ։ Սա ընդամենը հաստատումն է նրա, որ այն գործողությունը, որը իշխանությունը իրականացնում է, անկախ նրանից, որ Հայաստանի իշխանությունները շատ հարցերում թերանում են, շատ հարցերում չեն արդարացնում այս սպասումները, որոնք կան, բայց կան հարցեր, որտեղ Հայաստանի իշխանությունները գործում են այդ պահին հնարավոր լավագույն սցենարով, եւ ես այս հարցում համամիտ եմ Հայաստանի իշխանությունների հետ, որ սահմանագծման իրականացումը եւ Ալմաաթի հռչակագրի հիշատակումը պայմանավորվածության մեջ այդ պահին լավագույն սցենարներ, որը կարելի էր իրականացնել, եւ Հայաստանի հասարակությունն էլ իր մեծ մասով մենք տեսնում ենք, որ համաձայն է այս մոտեցման հետ, ինչի վկայությունն է հենց Հայաստանի ղեկավարության ջերմ ընդունելությունը տարբեր հատվածներ։ Հայաստանը իշխանություն է, այսինքն ի վերջո դուրս կգա հապկից, թե չէ Պաշինյանը ազգային ժողովում հայտարարեց, որ որոշումը համարյա մոտ է նման որոշում կայացնելուն, թեպետ դեռ չհայտարարեց դուրս գալու մասին, նաև զուգահեռ կարելի ասել սառեցրեց հարաբերությունները Բելարուսի հետ, հապկի կարևոր անդամներից մեկի հետ, ինչ տեղի կունենա հապկ-Հայաստան հարաբերությունները։ Նախ նշեմ, հիշեցնեմ եւ մեր ընկերներին եւ մեր զրույցի տրամաբանության մեջ, որ հապկից դուրս գալը տևում է 6 ամիս, այնպես չէ, որ այսօր որոշենք, որ կարող ենք դուրս գալ, ցանկացած պահի, երբ հայտ կներկայացվի հապկից դուրս գալը, դրանից 6 ամիս անց նոր միայն հապկից դուրս գալու գործընթացը իր ավարտին կհասցվի, ըստ ընթացակարգի, որը գրված է հապկի կանոնակարգերում։ Թե Հայաստանը երբ այդ հայտը կներկայացնի, ես ճիշտ ասած չեմ կարող այս պահին վստահորեն ասել, բայց կա ենթադրություն, որ Հայաստանի իշխանությունները հաշվի առնելով Հայաստանում ձևավորված հակառուսական բավական մեծ տրամադրությունները, բավական աշխույժ տրամադրությունները, Հայաստանի իշխանությունները, ներկա իշխանությունները հապկից դուրս գալու գործողությունը պահպանում են նախընտրական ժամանակաշրջանի համար, որպեսզի լրացուցիչ քաղաքական դիվիդենդներ քաղեն եւ իրենց քվեների թիվը ավելացնեն այդ գործողությունը իրականացնելու շնորհիվ, եթե սա իրականություն է եւ Հայաստանի իշխանությունները այդպիսի մտադրություն ունեն, ապա հավանականությունը մեծ է, որ այդ հայտը կուղարկվի 2025 թվականի վերջին կամ 26 թվականի սկզբին, եւ պատասխանը, այսինքն 6 ամիսը կանցնի, Հայաստանը հապկը վերջնականապես կլքի 2026 թվականի ամռանը, եւ կստացվի, որ ընդհանրապես մի քանի ամիս կմնա հաջորդ ընտրություններին, ինչի հաշվին ըստ այս տրամաբանության իշխանությունները, ինչպես նշեցի, կարողանան ավելի մեծ թվով քվեներ ապահովել։ Շվեյցարիայում անցկացվեց Ուկրաինայի խաղաղության բանաձևի գագաթնաժողով, որին մասնակցում էր նաև Հայաստանը անվտանգության խորհրդի մակարդակով, բայց այստեղ ևս մեկ ուշագրավ իրադարձություն տեղի ունեցավ, մասնակցեցինք, բայց չստորագրեցինք հռչակագիրը, ինչ էր սա։ Նախ նշեմ, որ արդեն պաշտոնական արձագանք կա դրա վերաբերյալ Հայաստանի պատգամավորներից, որ ստորագրելու իրավասությունը անվտանգության խորհրդի քարտուղարը չուներ, այդ իրավասությունը արտաքին գործերի նախարարին կամ վարչապետին են Հայաստանում։ Հուսանք, ես ճիշտ ասած սպասում եմ, որ այնուամենայնիվ հետագայում Հայաստանը կստորագրի եւ կմիանա այդ փաստաթղթին, իսկ ինչ վերաբերում է մասնակցության ընդհանուր առմամբ, ապա մասնակցությունը պարտադիր չէ, որպեսզի միայն ստորագրելու համար լինի, տեսանք բազմաթիվ հանդիպումներ, շատ կարևոր հանդիպումներ այնտեղ, որոնց համար նույնիսկ միայն դրանց համար արդեն կարելի էր, այո, ուղարկել այնտեղ անվտանգության խորհրդի քարտուղարին։ Չի խորացնի սա ճգնաժամը Հայաստանի ու Ռուսաստանի միջև։ Ես չեմ կարծում, որ Հայաստանի ու Ռուսաստանի միջև ճգնաժամի խորացման ինչ որ տեղ կա, այսպես ասենք։ Ռուսաստանը գտնում է, որ Հայաստանը իրենց այն ժամանակվա վասալային կախվածությունից դուրս է եկել, այսքանով Հայաստանը իր համար թշնամի է, Հայաստանը գտնում է, որ Ռուսաստանը չի իրականացրել իր պարտավորությունները Հայաստանի նկատմամբ, Ռուսաստանը լքել է Հայաստանին, թողել է Հայաստանի մենակ թշնամու առջև, այսքանով արդեն Հայաստանը համարում է, որ Ռուսաստանի գոնե այս իշխանությունները Հայաստանի համար բարեկամական չեն, եւ ճգնաժամը այստեղ արդեն հասել է այնտեղ, որտեղից այն կողմ նշանակում է ուղիղ փախում, ես չեմ կարծում, թե ցանկացած գործողության արդյունքում, նույնիսկ եթե Հայաստանը
համայնքի հապկը, ԵՏՄ-ն ապահան ուղիղ բախում Հայաստանի եւ Ռուսաստանի միջև հնարավոր է։ Այն բոլոր խնդիրները, որոնց կարող էր բախվել Հայաստանը Ռուսաստանի հետ, Ռուսաստանից հեռանալու պատճառով, նա արդեն բախվում է այդ խնդիրներին։ Այն բոլոր հարցերը, որոնք կարող է ունենալ Ռուսաստանը Հայաստանի նկատմամբ, եթե Հայաստանը այս գործողությունները կատարեր, Ռուսաստանը արդեն այդ հարցերը բարձրացրել է եւ այդ հարցերին պատասխաններ է ակնկալում։ Այնպես որ իրավիճակն այնպիսին է, որ այլևս գնալու տեղ չկա, Հայաստանը այստեղ ազատ է գործել այնպես, ինչպես ցանկանում։ Հայաստանի 4 կուսակցություններ, որոնք հայտնի են իրենց եվրոինտեգրման ուղղությամբ, հայտարարել են, որ նախապատրաստում են դիմել են նման խնդրանք պահանջովներ, որ Հայաստանում անցկացվի հանրակրվե եվրոինտեգրման հետ կապված։ Արդյոք ձեր կարծիքով հայ հանրությունը հայ հանրության մոտ հասունացել է նաև այդ նման հանրակրվե Հայաստանում անցկացնելու համար։ Տարբեր գործոններ հաշվի առնելով, այդ թվում նաև Հայաստանում հակառուսականության բավականպես տարածված դրամադրությունները, կարծում եմ, որ այս պահին նման հանրակրվեն կարող էր հաջողության հասնել եւ Հայաստանի ժողովուրդը իսկապես համաձայն կլինի դրական կարտահայտվի Եվրամիության անդամակցության հայտ ներկայացնելու այդ առաջարկին։ Այնուամենայնիվ այստեղ կա նաև տեխնիկական խնդիր Հայաստանի համար, տեխնիկական բազմաթիվ խնդիրներ, որոնք պետք է լուծել նման հայտ ներկայացնելուց առաջ, օրինակ ԵԱՏՄ-ի անդամակցությունը, որը ազատ առևտրի հետ կապված խնդիրներ է ստեղծել, նույն ԵՄ-ի հետ կապված բազմաթիվ ոլորտներում տարբեր գործընթացներ, որոնք պետք է իրականացվեն, եւ այլն բազմաթիվ են այսպիսի գործոնները, բայց հանրակրվեի անցկացումը կարծում եմ լավ գաղափար է, որովհետեւ այդ հանրակրվեի արդյունքը ունկները դեռ պարտադիր ուժ չեն ունենա Հայաստանի իշխանությունների համար, բայց հնարություն կտան բավական ճկուն լինել արտաքին դիվանագիտությունում եւ օգտագործել այդ հասարակության կոմիտեի դրական վերաբերմունքը հետագայում, թե հակառակորդների հետ, օրինակ, որոշակի գործընթացներում որպես Հայաստանի ժողովրդի կարծիքի արտահայտություն, որովհետև մենք տեսնում ենք, որ տարբեր կենտրոններից, սկսած Մոսկվայից մինչև Բաքու եւ նույնիսկ Անկարա, խոսում են Հայաստանի ժողովրդի շահերի մասին, իսկ Հայաստանի ժողովրդի շահերը լավագույնս պետք է իմանան եւ արծարծեն Հայաստանի իշխանությունները, եւ թե հենց արևմուտքի հետ փոխհարաբերություններում, որտեղ ավելի մոտ լինելու այդ կոնցեպտը, որի մասին Հայաստանի վարչապետը մեկ անգամ հայտարարել է, ոչ մեկ անգամ, մի քանի անգամ հայտարարել է, այդ կոնցեպտը կարելի կլինի նաև հիմնավորել Հայաստանի ժողովրդի կարծիքով։ Ինչ փոփոխություն է տեղի ունենում հայ-ամերիկյան հարաբերությունները։ Մենք գիտենք, որ վերջին 10 օրվա ընթացքում Պետքարտուղարի երկրորդ տեղակալն է արդեն Հայաստան գտնվում, ինչ է կատարվում այս հարաբերությունում եւ արդյոք սպասում ենք նոր բեկում դրական առումով։ Բեկումը արդեն կա, այն որ հայ-ամերիկյան երկխոսությունը դառնում է հայ-ամերիկյան ռազմավարական համագործակցություն, սա արդեն բեկում է, սա նշանակում է մեկ մակարդակ անցում Հայաստանի համար Միացյալ Նահանգների հետ հարաբերությունների ավելի ստորին մակարդակից, մեկ մակարդակ ավելի վերին մակարդակ անցում, ինչը բնականաբար իր հետ բերում է եւ հնարավորություններ, եւ ավելի շատ սպասելիքներ, բայց նաեւ շատ ավելի մեծ աշխատանքի, ուրեմն, ասպարես, որտեղ պետք է աշխատել, պետք է Հայաստանը, ինչպես նախորդ մակարդակում իր տնային աշխատանքը բավական լավ իրականացրել է եւ դրա արդյունքում ստանում է նոր հնարավորություններ, այնպես էլ այս մակարդակում պետք է աշխատի, օր ու գիշեր պետք է աշխատի Հայաստանը, պատգամարմինը օր ու գիշեր պետք է այս նոր հնարավորություններից օգտվելու մեխանիզմներ մշակեն, այդ մեխանիզմները ներդնեն, աշխատեցնեն, արձագանքներ հավաքեն, դրանց հիմա վրա ճշգրտումներ կատարեն եւ այլն եւ այլն, եւ միայն դրանից հետո կարելի կլինի խոսել նոր բեկման մասին, նոր մակարդակի անցման մասին, ինչը Հայաստանի համար կարծում եմ այն դրական հնարավորություններ կստեղծի։ Շնորհակալություն։ Սա օրվա թեման էր, իմ զրուցակիցը քաղաքագետ Ռոբերտ Խևոնդյանն էր, կհանդիպենք առայժմ։